Առաջին հայացքից մարմանդ գետ թվացող գետառը, որը անցնում էր օղակաձև այգու միջով, ժամանակին նենց հեղեղ ա արել, որ հարյուրավոր մարդիկ են մահացել։ Էդ հիմա ա կռանթի ջուր դարձել, բայց նայեք ոնց էր այն ժամանակին։ Ուրեմն 1946 թվականի մայիսի 25-ին գետառը վարարեց եւ Երևանի շատ թաղամասեր հեղեղվեցին։ Հեղեղը ծառեր էր շուռ տալիս, հսկա քարեր էր գլորել բերել, բա գիտեք էս քարերը որտեղից են ստեղ հայտնվել։ Հողաշեն տները քանդվեցին, այս հենց Աբովյան փողոցով ջուրը հոսում էր դեպի հրապարակ։ Չմոռանաս լայքս դիր, լայքս։ Ասում են, երբ ջուրը հասնում է գերմանացի ռազմագերիների ճամբարին, նրանք վազելով պալատկեքից դուրս են գալիս, որ փրկվեն, բայց զինվորականները սկսում են նրանց վրա կրակել, մտածելով, որ գերմանացիները փախնում են։ Ափսոս օղակաձև այգու խոսող գետառի ջրերը էլ այնպիսին չեն լինի, ինչպիսին այն ժամանակ էին։ Ճիշտ է, շատերս ուզում ենք, որ վերականգնվի, բայց դա ցավոք անհնար է։ Կոմենտներում գրեք, թե դուք ինչ կարծիք ունեք այս ամենի շուրջ։